Գլուխ 8. Իշխանություն դիվային ոգիների, ոչ թե մարդկային կամքի վրա։ Թեև մենք ունենք իշխանություն դիվային ոգիների վրա, սակայն մենք չունենք իշխանություն մեր մերձավորների կամ նրանց կամքի վրա։ Մենք շատ անգամ մոռանում ենք դա։ Մենք ունենք իշխանություն դևերի վրա և կարող ենք վերահսկել նրանց, եթե խոսքը վերաբերում է մեզ կամ մեր ընտանիքներին։ Բայց մենք միշտ չէ որ կարող ենք վերահսկել նրանց, երբ հարցը վերաբերում է ուրիշ մարդկանց, որովհետև այստեղ գործի մեջ է դրվում այդ մարդկանց կամքը։ Տարիներ առաջ, երբ ծառայություն էի անցկացնում Օկլահոմայում և երբ աղոթում էի հիվանդների համար, ներքին վկայություն ունեի, որ առաջ եկած մարդկանցից մեկի մեջ դև կա։ Դա չի նշանակում, որ նա դիվահար էր, դա միանգամայն այլ երևույթ է։ Դիվահարված լինել նշանակում է ամբողջությամբ ենթակայության տակ լինել հոգով, շնչով և մարմնով։ Մարմնում կարող է դև լինել, բայց մարդը դիվահար չլինի։ Ես նայեցի շուրջս և ինձնից 4 մարդ այն կողմ մի տղամարդ կար։ Ես հասկացա, որ դևը նրա մեջ է։ Բարձրաձայն ոչինչ չասացի։ Ահա թե ինչ պետք է հասկանալ։ Թեև սատանան գիտի ինչ-որ բաներ, բայց նա Աստծո նման ամենագետ չէ։ Որոշ բախտագուշակներ իսկապես կանխատեսում են դեպքեր, որոնք հետագայում կատարվում են։ Սատանան որոշ չափով գիտի քո մտքերը։ Ինչպես մենք դա գիտենք, որովհետև կան այնպիսի մարդիկ, ովքեր կարող են կարդալ ձեր մտքերը և ասել, թե դուք ինչ եք մտածում, սակայն դա Աստծո զորությամբ չեն անում։ Մինչ այդ մարդը կմոտենար ինձ, մտածեցի, ես կքշեմ այդ դևը նրանից։ Ես բարձրաձայն ոչինչ չասացի, պարզապես մտածեցի այդ մասին։ Նա մոտեցավ և մինչև իմ խոսելը նա սկսեց խոսել։ Դևը խոսում էր նրա միջոցով բարձր ռնգային ձայնով բղավելով. «Դու չես քշի ինձ, դու չես քշի ինձ, դու չես քշի ինձ»։ Ես ասացի. «Ոչ, ես կքշեմ Հիսուսի անունով»։ Նա ասաց. «Ոչ, դա քեզ չի հաջողվի։ Այս մարդն ուզում է, որ ես մնամ, իսկ եթե նա ուզում է, ապա ես կարող եմ մնալ»։ Ես ասացի. «Դու իրավացի ես» և այն կողմ գնացի։ Կրոնի ոգիներ։ Մի քանի օր անց փողոցում ես տեսա այդ մարդուն, կանգնեցրի և սկսեցի խոսել նրա հետ։ Նա խելագար չէր, նրա միտքը լիովին նորմալ էր։ Խոսելու ընթացքում հայտնաբերեցի, թե ինչ ոգի նա ուներ։ Դա կրոնի ոգի էր։ Մենք պետք է իմանանք, որ այդպիսի ոգիներ գոյություն ունեն։ Նրանք ստիպում են մարդկանց շատ կրոնական լինել։ Փաստորեն այդ երիտասարդի մեջ 3 չար ոգի կար։ Մյուսները գայթակղության և ստի ոգիներն էին։ Նա Աստվածաշնչին զուգահեռ հավատում էր արևելյան կրոններին և ավելի շատ հակված էր դրանց։ Ես խոսեցի նրա հետ այդ մասին և ասացի. այդ հավատքն աստվածաշնչյան չէ, դա հակառակ է նոր կտակարանին։ Աստվածաշունչ է թե ոչ, պատասխանեց նա, դա ինձ դուր է գալիս և այսպիսին էլ ես կմնամ։ Ես ասացի. ցանկացած ժամանակ, երբ ուզենաք ազատվել այդ դևերից, դիմեք ինձ, բայց եթե դուք ուզում եք, որ դա այդպես էլ մնա, այդպես էլ կմնա։ Նա ասաց. հենց այդպես էլ ուզում եմ։ Կամքն ազատ է։ Այդպիսի դեպքերում ստիպված ենք մարդկանց թողնել այնպես, ինչպես նրանք ուզում են։ Եթե նրանք ուզում են ապրել մեղքի մեջ, նրանք դա կարող են անել։ Եթե նրանք ուզում են ազատ լինել, կարող են ազատ լինել։ Բայց քանի դեռ նրանք չեն ուզում ազատ լինել, ոչ Հիսուսը, ոչ էլ որևէ մեկը չի կարող ազատագրել նրանց։ Դու չես կարող անխտիր ձևով ինչ-որ մեկի համար օգտագործել իշխանություն սատանայի վրա։ Դուք իշխանություն ունեք ձեր անձնական կյանքի և ձեր ընտանիքի անդամների վրա, բայց դուք չեք կարող քշել սատանային փողոցում հանդիպած ցանկացած մարդուց, նույնիսկ եթե նրա մեջ դև կա։ Սակայն եթե այդ մարդիկ ազատագրվելու և օգնության կարիք են զգում, դա բոլորովին այլ հարց է։ Տարօրինակ է, որ երբեմն հոգով լցված քրիստոնյաներն են մերժում օգնությունը։ 1954 թվականին ես առաջին անգամ քարոզեցի Օրեգոն նահանգում։ Կիրակի երեկոյան սկսեցի ավետարանչական քարոզով, երկուշաբթի երեկոյան քարոզեցի հավատքի մասին։ Ես հայտարարեցի, որ երեքշաբթի երեկոյան պետք է բժշկության ծառայություն լինի։ Այդ օրերին ես բոլորին կանգնեցնում էի մի շարքով, անկախ նրանից եկել էին փրկություն ստանալու, Սուրբ Հոգով մկրտվելու, թե բժշկություն ստանալու համար։ Ես հերթով ծառայում էի նրանց։ Հերթը հասավ մի կնոջ։ Նա իր ամուսնու հետ էր, որը շարունակ խոսում էր։ Կինը ոչինչ չէր ասում։ Նրան նայելով կարելի էր ենթադրել, որ նրա մոտ մտավոր խանգարում կար։ Ամուսինն ասաց, որ կինը շատ նյարդային է և որոշ ժամանակ հոգեբուժարանում է եղել։ Ես կուզեի, որ ուշադրություն դարձնեիք այս բանի վրա։ Դու պարզապես չես կիրառում հոգևոր իշխանությունը ուրիշ մարդկանց վրա, ինչպես մտքովդ անցնի։ Ահա թե ինչ չեն հասկանում շատերը։
Նրանք փորձում են գործ ունենալ ոգիների հետ առանց գիտության խոսքի, հոգիների զանազանության պարգևի կամ Սուրբ Հոգու օծության։ Երբ մի անգամ Հիսուսը խոսեց ինձ հետ սատանայի, դևերի և դիվահարության մասին, նա աղախնի օրինակը բերեց, որը հարցուկ ոգի ուներ։ Գործք առաքելոց 16:17-ում աղախինը մի քանի օր շարունակ Փիլիպպեում գնում էր Պողոսի և Շիղայի ետևից ասելով. «Այս մարդիկ Բարձրյալ Աստծո ծառաներն են»։ Հիսուսը հարցրեց ինձ. «Ինչու Պողոսը չքշեց այդ ոգուն առաջին օրը»։ Ես պատասխանեցի. «Չգիտեմ, ես հաճախ մտածել եմ այդ մասին, ինչու Պողոսը լինելով առաքյալ և իշխանություն ունեցող Աստծո մարդ չկարողացավ սանձել այդ չար ոգուն առաջին իսկ օրը»։ Հիսուսն ասաց. «Նա սպասում էր Հոգու առաջնորդությանը, նա պետք է սպասեր մինչև Աստծո Հոգին նրան հոգիների զանազանում տար»։ Տեսնում եք, դուք միշտ կարող եք քշել սատանային ձեզնից կամ ձեր ընտանիքից։ Եթե ինչ-որ մեկն ապրում է ձեր տանը, դուք իշխանություն ունեք նրա վրա, բայց եթե դուք հեռանում եք ձեր սահմաններից, չար ոգիներն իրավունք ունեն այդտեղ լինել, որովհետև սատանան այս աշխարհի իշխանն է։ Հենց այդ պատճառով Պողոսը ստիպված էր սպասել մի քանի օր, որպեսզի ազատագրի։ Նա չհրամայեց այդ ոգուն դուրս գալ հենց նույն օրը, երբ կինը սկսեց հետևել Պողոսին։ Նա սպասեց, և երբ եկավ ժամանակը, Պողոսը հրամայեց այդ ոգուն և այն դուրս եկավ նրանից։ Երբ ես ձեռնադրեցի բժշկության համար հերթի մեջ կանգնած այն կնոջը, ոչ մի ոգի չտեսա, բայց ստացա գիտության խոսք։ Այդ ժամանակ ես հոգիների զանազանության պարգև չունեի, բայց ունեի գիտության խոսք։ Երբ ես ձեռնադրեցի նրան, նրա ամբողջ կյանքն անցավ իմ առջևով, ինչպես հեռուստաէկրանով, և ես իմացա ամբողջ պատմությունը։ Ես ասացի նրա ամուսնուն. «Ես չեմ օգնի նրան, բերեք նրան հովվի սենյակ։ Երբ հավաքույթն ավարտվի, ես հովվի հետ կգամ և կխոսենք երկուսիդ հետ»։ Նա տարավ կնոջը։ Երբ ծառայությունն ավարտվեց, հովվի հետ եկանք նրա աշխատասենյակ։ Ես գիտեի, որ այդ կնոջ ամուսինը այդ եկեղեցում սարկավագ էր։ Ես ասացի նրան. «Ես ուզում եմ, որպեսզի հովիվը վկա լինի, որ ոչինչ չի ասել ինձ ձեր կնոջ մասին։ Ես ոչ ոքի այս նահանգում չեմ ճանաչում, բացի ձեր հովվից։ Ձեզ և ձեր կնոջը ես երբեք չեմ տեսել։ Ես ձեզ կասեմ, թե ինչու չօգնեցի ձեր կնոջը մարդկանց ներկայությամբ։ Երբ ձեռնադրեցի նրան, իմ ներսում զգացի, ես դա տեսա մի ակնթարթում, որ ձեր կինը մեկ անգամ լսել է, թե ինչպես մի ավետարանիչ ասել է, որ Աստված խոսել է իր հետ լսելի ձայնով։ Ձեր կինը սկսել է փնտրել, որ Աստված իր հետ էլ խոսի լսելի ձայնով։ Նա չէր հասկացել, որ այդ ավետարանիչը չի ասել, որ նա ձգտել է, որպեսզի Աստված խոսի իր հետ այդ կերպ։ Ավետարանիչը չի խնդրել, որ Աստված դա անի։ Նա պարզապես սպասել է Աստծո երեսը փնտրելիս։ Երբ դուք ուզում եք լսել լսելի ձայնը, սատանան կօգնի ձեզ։ Այդպես մի արեք։ Դևերը սկսել են խոսել նրա հետ, շարունակեցի ես։ Նա սկսել է լսել այդ ձայները և խելագարվել է։ Դուք ասացիք, որ ձեր կինը մի անգամ եղել է հոգեբուժարանում, փաստորեն նա 2 անգամ է եղել այնտեղ, այնպես չէ։ Ամուսինը պատասխանեց. «Ով ասաց ձեզ»։ «Աստված», ասացի ես։ Նա ինձ ցույց տվեց նաև, որ դուք տարել եք ձեր կնոջը բժշկության ծառայության, բայց ավետարանիչը չի կարողացել ազատագրել նրան, և դուք բարկացած եք նրա վրա։ Հետո ես հոգում տեսա, ինչպես եք դուք տարել նրան մարգարեական ծառայության, բայց այնտեղ էլ նա չի կարողացել ազատագրվել, և դուք այդ ծառայողի վրա էլ եք բարկացած։ Ես չէի կարող օգնել նրան ավելի, քան այն 2 ծառայողները, և դուք կբարկանայիք ինձ վրա նույնպես։ Հենց այդ պատճառով ես չօգնեցի ձեր կնոջը։ Իսկ հիմա ձեզ ասեմ, թե ինչու նա չի ազատագրվել և ինչու ես չեմ կարող ազատագրել նրան։ Նա չի ուզում ազատագրվել։ Քանի դեռ ինքն ուզում է լսել այդ ձայները, նա կլսի, նա խելագար չէ, նա լսում է այն ամենը, ինչ ես ասում եմ։ Ես շրջվեցի դեպի այդ կինը և ասացի. «Տիկին, երբ դուք չցանկանաք լսել այդ ձայները, եկեք և ես կօգնեմ ձեզ»։ Նա ասաց. «Ես ուզում եմ լսել այդ ձայները»։ Ես ասացի. «Ես դա գիտեմ»։ Ինչ-որ մեկը կարող է ասել, միգուցե նա չէր հասկանում, թե ինչ էր ասում։ Եթե նա չհասկանար, ապա Տերն ինձ ցույց կտար դա, և ես դա կիմանայի։ Աստվածաշունչը Հիսուսի ծառայության մասին ասում է, որ նա քշում էր դևերին իր խոսքով։ Այնտեղ նաև ասվում է, որ նա քշում էր նրանց Աստծո հոգով։ Նրա խոսքը Աստծո հոգուց անկախ չէր։ Կարդացեք Մատթեոս 12:24-ը։ Փարիսեցիները մեղադրում էին Հիսուսին, որ նա քշում էր դևերին Բեելզեբուղի, դևերի իշխանի միջոցով։ Հիսուսը պատասխանեց. «Բայց եթե ես Աստծո հոգով եմ հանում դևերը, ուրեմն Աստծո արքայությունը ձեզ վրա հասել է»։ Մատթեոս 12:28։ Աստծո խոսքից մենք գիտենք, որ ունենք հոգևոր իշխանություն։
Բայց մենք պետք է կախում ունենանք Սուրբ Հոգուց, որպեսզի նա օգնի մեզ օգտագործել այդ իշխանությունը։ Մենք դա ինքներս չենք կարող անել։ Ինչպես արդեն նշել եմ, եթե Սատանան հարձակվում է ինձ վրա, ես ունեմ իշխանություն նրա վրա, որովհետև ինձ տրված է իշխանություն իմ անձնական կյանքի վրա։ Ես կարող եմ ասել նրան, որ նա նույն վայրկյանին հեռանա իմ տնից։ Ես նույնպես կարող եմ վերահսկել իրավիճակները, քանի դեռ մարդիկ իմ կողքին են գտնվում։ Օրինակ, ընկերս, որը հովիվ է Ֆորտ Վորթից Տեխասի նահանգ, մի անգամ ուղեկցում էր ինձ մի հավաքույթի, որը պետք է տեղի ունենար Կալիֆոռնիայում։ Նա երկար տարիներ տառապում էր շաքարախտով և ստիպված էր ամեն առավոտ ստուգել իր մեզը, որպեսզի իմանար, թե որքան ինսուլին է հարկավոր իրեն սրսկման համար։ Ճանապարհին ես փորձեցի նրան հավատքի դասեր տալ։ Երբ հեռանում էինք նրա տնից, ես շրջվեցի դեպի նա և ասացի. «Քանի դեռ դու ինձ հետ ես, քեզ պետք չի լինի ստուգել շաքարդ»։ Տեսնում եք, ես կարող էի վերահսկել այդ հիվանդությունը, քանի նա ինձ հետ էր, քանի նա իմ տարածքում էր։ Բայց ես չէի կարող վերահսկել դա, երբ նա ինձ հետ չէր։ Ինձ պետք էր սովորեցնել նրան, որպեսզի նա ինքը կիրառի հոգևոր իշխանությունը։ Նա անվստահորեն նայեց ինձ, բայց այդ 2 շաբաթը, որ անցկացրեց ինձ հետ, չստուգեց շաքարը, չնայած թխվածք և այլ քաղցրեղեն էր ուտում։ Պատահում էր, որ ասում էր. «Ես գիտեմ, որ այսօր շաքար կունենամ»։ Ստուգելուց հետո ասում էր. «Այսպիսի բան կյանքումս չէի տեսել»։ Ավելի ուշ նա ասաց, որ տուն վերադառնալուց 3 օր անց սկսել է նորից ստուգել շաքարը։ Ես իշխանություն էի հռչակել այդ հիվանդության վրա։ Չնայած ես կարող էի վերահսկել այդ անտանելի ուժը, բայց չէի կարող վերահսկել այդ հովվի կամքը։ Ես կարող էի վերահսկել այդ անտեսանելի ուժն այնքան ժամանակ, քանի դեռ հովիվն ինձ հետ էր, և ես փորձում էի համոզել նրան, որ նա կարող է օգտագործել այդ նույն իշխանությունը, բայց նա դա չէր հասկանում։ Նա սպասում էր շաքարախտի վերադարձին, և այն վերադարձավ։ Նրան հարկավոր եղավ 5 տարի, որպեսզի վերջապես հասկանար, թե ինչ է հոգևոր իշխանությունը։ Եթե կարողանայի մշտապես մարդկանց հետ լինել, ես կկարողանայի օգնել նրանց, բայց ես չեմ կարող ապրել մարդկանց հետ, ես դրա համար ժամանակ չունեմ։ Քանդելով Սատանայի զորությունը։ Տարիներ առաջ, երբ Սատանան կապել էր ավագ եղբորս, ես ասացի. «Սատանա, Հիսուսի անունով ես քանդում եմ քո իշխանությունն իմ եղբոր կյանքից և հռչակում եմ նրա ազատագրումն ու փրկությունը»։ Մոտավորապես 2 շաբաթ անց նա փրկվեց։ 15 տարի ես փորձում էի բերել նրան փրկության, բայց ոչինչ չէր ստացվում։ Երբ ես այդպիսի դիրք գրավեցի և դրսևորեցի իմ հոգևոր իշխանությունը, դա գործեց։ Ինչ-որ մեկը լսել էր իմ այս պատմությունը և ասել, որ կփորձի նույն բանը անել և կհետևի, գործում է արդյոք դա։ Ես գիտեի, որ նրանց մոտ դա չի գործի, որովհետև ես չեմ փորձել դա անել, ես դա արել եմ։ Երբեմն հավատացյալներն ասում են, որ կփորձեն ինչ-որ բան անել, որովհետև դա օգնել է ուրիշներին։ Եթե նրանք ուսումնասիրեն Աստծո խոսքը և զինվեն նրանով, ինչ խոսքը սովորեցնում է իշխանության մասին, դա կգործի նրանց համար նույնպես։ Բայց եթե նրանք փորձեն գործել համաձայն խոսքի առանց այն հոգում ներդնելու, Սատանան նրանց մեծ պարտության կմատնի։ Դուք միայն այն ժամանակ պարտության կմատնեք Սատանային, երբ որպես հիմք ունենաք Աստծո խոսքը և գործեք այդ խոսքի համաձայն։ Աստվածաշնչում այսպես է ասվում Սատանայի մասին. «Հակառակ կանգնեք նրան հավատքով հաստատված»։ 1 Պետրոսի 5:9։ Ձեր հավատքի մակարդակն ուղիղ համեմատականորեն կախված է նրանից, թե որքանով է Աստծո խոսքը բնակվում ձեր սրտում, այսինքն այն խոսքը, որն իրական է ձեզ համար և որում դուք ամեն օր քայլում եք։ Ինչու են մարդիկ կորցնում իրենց բժշկությունը։ Երբ մարդիկ գտնվում են այնտեղ, որտեղ հավատքը մեծ է, այնտեղ, որտեղ մասսայական հավատք է կամ որտեղ գործում են հոգու պարգևները, բժշկություն ստանալը համեմատաբար ավելի հեշտ է։ Դա պատահում է մեծ հավաքույթների ժամանակ։ Ես տեսել եմ ինչպես է դա պատահել հայտնի ավետարանիչների 1947-ից 1958 թվականներին բժշկության արթնության ժամանակ։ Այնուամենայնիվ, երբ այդ մարդիկ իրենց են մնում, Սատանան գալիս է սուտ ախտանիշներով։ Մարդիկ չունեն հավատքի հիմք և Սատանան այդ նույն բանը նորից դնում է նրանց վրա։ Ահա թե ինչու մենք տեսնում ենք ինչպես են մարդիկ ազատագրվում չար ոգիներից, հիվանդություններից և շատ բաներից, իսկ երբ դուք հանդիպում եք նրանց հաջորդ անգամ, նրանք հին տեղում են։ Ինչ-որ մեկը կարող է ասել. «Սկսենք նրանից, որ նրանք երբեք էլ չեն բժշկվել»։ Ինչպես կարող է անդամալույծը քայլել, որը երբեք չի քայլել, եթե նա չի բժշկվել։ Եթե դա բժշկություն չի եղել, ապա ինչ է եղել։ Ինչպես կարող է կույրը տեսնել, իսկ ես վկա եմ եղել, որ նա նախկինում երբեք չի տեսել։
Ինչպես կարող է խուլը լսել, որը երբեք չի լսել։ Նրանք առողջ էին մինչև տուն վերադառնալը, իսկ 2 կամ 3 շաբաթ հետո նրանց բժշկությունն անհետացել է։ Ինչու են նրանք կորցրել այն, որովհետև չեն իմացել իրենց իշխանության մասին։ Նրանք չեն իմացել ինչպես պահեն այն, ինչը ունեցել են, դրա համար նրանք չեն փորձել իրենք դրսևորեն իշխանությունը, կամ էլ եթե անգամ նրանք ինչ-որ բան խոսել են, ապա խոսել են ոչ այն, ինչ պետք է։ Ես տեսել եմ ինչպես են ամբողջությամբ բժշկվել պոլիոմիելիտից, նրանց ոտքերն ուղղվեցին, իսկ 10 նորից կորցրին իրենց բժշկությունը։ Ես հիշում եմ մի կնոջ, որը 3 տարի անդամալույծ էր արթրիտի պատճառով։ Նա փայտացած պառկած էր անկողնում։ Կինն անմիջապես բժշկվել էր, վեր կացել եւ սկսել էր քայլել։ Բժիշկները չկարողացան արթրիտի որևէ հետք գտնել նրա մարմնում, բայց 6 շաբաթ անց նա նորից գանվեց անկողնում։ Ինչու նա կորցրեց իր բժշկությունը։ Որոշ մարդիկ ասում են, այնտեղ հիպնոսացնում են։ Միթե դա այդպես է։ Ոչ, մարդիկ մտնում են Աստծո ներկայության մեջ, որտեղ գործում են Սուրբ Հոգու պարգևները եւ հեշտությամբ բժշկություն են ստանում։ Հետո երբ նրանք մնում են իրենց, վերադառնում են իրենց նախկին վիճակին։ Ահա թե ինչու մարդկանց պետք է սովորեցնել Աստծո խոսքը, իրենց իրավունքները եւ որպես հավատացյալ նրանց առավելությունների մասին։ Հետո իրենք կարող են դրսևորել իշխանություն սատանայի, հիվանդությունների եւ հանգամանքների վրա։ Դևերին քշելը։ Աստվածաշունչը տարբերակում է մտցնում դևերից ազատագրման եւ հիվանդների բժշկության մեջ։ Մարդկանց ֆիզիկական վիճակը հաճախ աղոթքին եւ ձեռնադրմանը չի արձագանքում, որովհետեւ գործում է չար ոգին։ Այդպես է եղել Նոր Օրլեանից մի բապտիստ կնոջ հետ։ Նա մտավոր խանգարված էր եւ գտնվում էր համապատասխան հաստատությունում։ Մի օր իմ բապտիստ ընկերներից մեկը, որը մկրտվել էր Սուրբ Հոգով, գնաց նրա համար աղոթելու։ Նա 7 դև քշեց այդ կնոջ միջից եւ նրա վիճակն անմիջապես լավացավ։ Համալսարանի պրոֆեսորը, որին ծանոթ էր այդ կնոջ դեպքը, իր դասախոսություններում օգտագործեց այն որպես օրինակ։ Այս պատմությունը նրա վրա այնպիսի տպավորություն թողեց, որ նա հրավիրեց ընկերոջս իր հետ զրուցելու։ Արդյունքում պրոֆեսորի կինը մկրտվել էր Սուրբ Հոգով։ Պրոֆեսորը ոչ միայն ցանկացել էր մկրտվել, այլ իր դասախոսություններում սկսել էր խոսել այն մասին, որ դևերն ավելի մեծ ազդեցություն ունեն մարդկանց վրա, քան մենք մտածում ենք։ Ճնշվածություն, թե դիվահարություն։ 1950-ական թվականներին իմ ծառայության ժամանակ բժշկության համար հերթ կանգնած եկեղեցու անդամներից մեկն առաջ եկավ ինձ մոտ։ Ես հասկացա, որ նրա մեջ դև կա։ Այդ մարդը մասնակցել էր համարյա բոլոր հայտնի ավետարանիչների բժշկության ծառայություններին, բայց այդպես էլ չէր բժշկվել, որովհետև պետք էր լուծել այն չար ոգու հարցերը, որը ճնշում էր նրան։ Հարցը բժշկության մեջ չէր։ Նրա համար աղոթելիս ես բացատրեցի մարդկանց. այս մարդու մարմինը չարչարվում է դևից, նա դիվահար չէ։ Մի օրինակ բերեմ, ենթադրենք դուք ապրում եք մի տան մեջ, որը կառուցել են 100 տարի առաջ, եւ ինչ-որ մեկն ասում է ձեզ, այս տանը մրջյուններ կան։ Դա չի նշանակում, որ մրջյունները ձեր մեջ են։ Ձեր մարմինը այն տունն է, որտեղ դուք ապրում եք։ Եթե դուք իմանաք ինչպես պահպանել ձեր տունը, կիմանաք ինչպես պահպանել ձեր մարմինը դևերից։ Նրանք այնտեղ չեն լինի, եթե դուք նախապաշտպանական ճիշտ միջոցներ ձեռնարկեք։ Մի անգամ ես լսեցի Սուրբ Հոգով լցված մի հոգեբույժի, որն այցելում էր իր շրջանում գտնվող աղքատների հիվանդանոցները։ Հոգեբուժարաններից մեկում նա որոշել էր փորձ կատարել մի մարդու վրա, որը 3 տարի չէր խոսում։ Այդ մարդն ուղղակի առաջ էր նայում առանց դեմքի արտահայտության, ինչպես արձան։ Բժիշկն ասաց. ամեն օր ես ձեռնադրում էի նրան եւ ասում, եթե այստեղ կան չար ոգիներ, ես արգելում եմ նրանց եւ հրամայում եմ բոլորին հեռանալ Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Եթե կողքին ուրիշ բժիշկներ չէին լինում, այդ բժիշկը ձեռնադրում էր հիվանդին եւ օրական 5 րոպե բարձրաձայն աղոթում լեզուներով։ Եթե մոտակայքում բժիշկներ էին լինում, նա իմաստուն ձևով էր վարվում, իմանալով, որ նրանք չեն հասկանա ինչ է ինքն անում եւ լուռ աղոթում էր։ 10 օր հետո հիվանդը խոսեց, իսկ 30 օրից նրան դուրս գրեցին հիվանդանոցից համարելով առողջ։ Այս բժիշկն օգնել էր մյուս հիվանդներին նույնպես։ Աստված հարգում է հավատքը, իսկ Աստծո Հոգին գիտի ինչպես աղոթել։ Նա է աղոթքի հեղինակը։ Ինչպես վարվել դևերի հետ։ Մենք պետք է հուսանք Աստծո Հոգուն, որպեսզի իմանանք ինչպես վարվել նրանց հետ։ Առանց հոգու եւ խոսքի մենք անօգնական ենք։ Մի եղեք միայն խոսքի մարդ առանց հոգու եւ հոգու մարդ առանց խոսքի։ Շատերը փորձում են վարվել Աստծո խոսքի համաձայն առանց Աստծո հոգու,
Հոգին և խոսքը իրար չեն հակասում։ Հիվանդության ոչ բոլոր դեպքերում գործ ունենք չար ոգու հետ, բայց եթե կա չար ոգի, ապա Տերը ձեզ ցույց կտա։ Ահա թե ինչպես եմ ես դա հասկանում. Աստված ունի բանականություն, ես նույնպես ունեմ բանականություն։ Եվ նա կարող է ինձ ասել, թե արդյոք չար ոգի կա։ Ես հավասարաչափ ուշադրություն եմ դարձնում նրան, թե ինչ նա չի ասում, ինչպես նաև նրան, ինչ է նա ասում։ Եթե Աստված ոչինչ չի ասում, ես չեմ փորձում գործ ունենալ չար ոգու հետ և բժշկության ծառայություն եմ մատուցում տվյալ անձնավորությանը։ Տարօրինակն այն է, որ մի դեպքում ես կարող եմ բժշկության առաջնորդություն ունենալ և համարյա նույն դեպքում ստիպված եմ գործ ունենալ ոգու հետ։ Ես դա չեմ հասկանում, բայց փորձից գիտեմ, որ դա գործում է։ Չի կարելի դատել մի դեպքը մյուսի հիման վրա։ Անօգնական մարդիկ օգնության կարիք ունեն։ Երբեմն կարող ենք նրանց հանել այդ վիճակից մեր հավատքով, բայց այն մարդիկ, ովքեր գիտեն, ովքեր լուսավորված են, պետք է քայլեն այդ լույսի մեջ։ Ոմանք մյուսներից ավելի լուսավորված են։ Որքան շատ գիտես, այնքան ավելի շատ է պահանջվում քեզնից։ Դու կարող ես ազատ լինել մարմնի և մտքի ճնշվածությունից։ Դու կարող ես մարդկանց վրա կիրառել քո իշխանությունը, քանի դեռ նրանք քո կողքին են։ Դու կարող ես իշխանություն վերցնել բոլոր անտեսանելի ուժերի վրա։ Եթե դու սովորես կիրառել այդպիսի հոգևոր իշխանություն, ապա այն կգործի նաև քո ընտանիքում։ Ես լսել եմ կանանց մասին, ովքեր կիրառել են իրենց իշխանությունը, երբ նրանց չփրկված ամուսինները վերադարձել են տուն և վիճաբանություն են սկսել։ Այդ կանայք սովորել են իմաստությամբ արգելել այն չար ոգիներին, որոնք կանգնած էին իրավիճակների ետևում, օգտագործելով իրենց իշխանությունը նրանց վրա, և իրավիճակը փոխվել է։ Ես դա սովորել էի տարիներ առաջ, երբ իմ հարազատներից ոմանք ծայրահեղ բարկության մեջ էին։ Ես պարզապես իշխանություն կիրառեցի իրավիճակի վրա։ Նրանք գիտեին դա, որովհետև զարմացած ինձ էին նայում և անմիջապես ուղղվում էին։ Ես իշխանություն կիրառում էի ոչ թե նրանց կամքի վրա, այլ այն ոգու, որը ստիպում էր նրանց այդպես վարվել։ Մի անգամ Հիսուսն ասաց իր աշակերտներին, որ գնալու է Երուսաղեմ, որտեղ շատ պետք է չարչարվի և մահանա։ Պետրոսը հակաճառեց։ Հիսուսն անմիջապես հանդիմանեց նրան ասելով. «Ետիս գնա, Սատանա»։ Մատթեոս 16:23։ Հիսուսը չասաց, որ Պետրոսը սատանա է։ Նա ցույց տվեց, որ Պետրոսն անցել է կասկածի, անհավատության և սատանայի կողմը։ Երբեմն քրիստոնյաներն անգիտակցաբար հանձնվում են թշնամուն, բայց մենք կարող ենք կիրառել իշխանություն այդ ոգու վրա։ Աստվածաշնչում ասվում է, որ կարող ենք իշխանություն կիրառել վախի վրա, նույնիսկ մեր կյանքում։ Այնուամենայնիվ, մենք ոչ միշտ կարող ենք իշխանություն կիրառել վախի վրա ուրիշների կյանքում։ Ինձ հաջողվել է վերահսկել վախը, քանի դեռ մարդը եղել է իմ կողքին և չի իմացել ինչպես հակառակ կանգնել վախին։ Տիմոթեոս 2:1-7 ասվում է. «Որովհետև Աստված մեզ չտվեց երկչոտության ոգի, այլ զորության և սիրո և զգաստության»։ Ուշադրություն դարձրեք, Աստվածաշնչում ասվում է, որ վախը ոգի է։ Աստված մեզ տվել է զորության, սիրո և զգաստության հոգի։ Նույնիսկ այն ժամանակ, երբ երիտասարդ բապտիստ հովիվ էի, ես միշտ իշխանություն էի կիրառում վախի և կասկածի վրա։ Եթե փորձվում էի կասկածի մեջ, ասում էի. «Կասկած, ես հակառակվում եմ քեզ Հիսուսի անունով»։ Եթե ես փորձվում էի վախի մեջ, ասում էի. «Վախ, ես հակառակվում եմ քեզ Հիսուսի անունով»։ Կասկածն ու վախը կթողնեն ձեզ, երբ դուք այդպես վարվեք։ Մենք նույնիսկ կարող ենք իշխանություն կիրառել նրանց վրա, ովքեր հակառակվում են ճշմարտությանը։ Տեխասում կար ամբողջ ավետարանականի մի ծառայող, որն ապրում էր մի ոստիկանի հարևանությամբ։ Ոստիկանը պատկանում էր այն հարանվանությանը, որը շատ ուժեղ հակառակվում էր լեզուներով խոսելուն։ Ծառայողին հաջողվեց ոստիկանին բերել իր եկեղեցի, հետո ոստիկանը կատակով խնդրեց նրան գալ իր եկեղեցի։ Ծառայողը որոշեց գնալ, որովհետև ոստիկանն ասաց, որ իր հովիվը խոսելու է լեզուների թեմայի շուրջ։ Քարոզի ընթացքում հովիվն Աստվածաշնչից ոչ մի մեջբերում չարեց իր ասածները հաստատելու համար, բայց դրա փոխարեն պատմեց շատ ուրիշ բաներ, որոնք, ինչպես ինքը լսել էր, պատահել էր այդ լեզուներով խոսողների հետ։ Հետո նա սկսեց նմանակել լեզուներով խոսողներին։ Այս լսելով ամբողջ ավետարանականի ծառայողն իշխանություն դրսևորեց այդ իրադրության վրա։ Քարոզիչը հանկարծակի կանգնեց, գունատվեց և նստեց, չավարտելով քարոզը։ Ոստիկանը հասկացավ, թե ինչ կատարվեց։ Վերջում նա մոտեցավ ծառայողին, սեղմեց վերջինից ձեռքն ու գրկեց նրան, ասելով. «Փառք Աստծուն, ես ուրախ եմ, որ Աստված ձերբակալեց նրան, նա խելացի չվարվեց»։
Հաջորդ օրը քարոզիչը ներողություն խնդրեց, որ խոսել էր այն մասին, ինչի մասին լավ չգիտեր։ Նա ասաց, որ Աստված կանգնեցրեց իրեն և ավելացրեց, որ ավելի լավ է չխոսել այն բաների մասին, որոնց մասին լավ չգիտենք։ Հակառակ կանգնեք սատանային։ Մենք հաճախ գիտակցում ենք, որ մեր կյանքում տեղ գտած որոշ փորձություններ թշնամու ձեռքի գործն են, և աղաղակում ենք Աստծուն, որպեսզի նա արգելի սատանային և փոխի մեր հանգամանքները։ Սակայն Աստծո խոսքը սովորեցնում է, որ ինքներս արգել ենք թշնամուն։ Հակոբոս 4:7-ում գրված է. «Հակառակ կանգնեք սատանային, և նա կփախչի ձեզնից»։ Սատանայի վրա ունեցած իշխանությունը մեզ է պատկանում, պատասխանատվությունը մեզ վրա է։ Եթե մենք հակառակ կանգնենք սատանային, նա կփախչի մեզանից։ Աստվածաշնչում չի ասվում, թող ինչ-որ մեկը ձեր փոխարեն հակառակ կանգնի սատանային։ Գրված է, որ ինքներս պետք է հակառակ կանգնենք սատանային։ Մեզնից շատերը ծուլորեն նստում են, սպասելով, որ Հիսուսն ինչ-որ բան անի, մինչդեռ մենք պետք է հակառակ կանգնենք սատանային։ Ինչու՞։ Որովհետև մենք դրա համար ունենք իշխանություն։ Մենք միշտ ուզում ենք, որ ինչ-որ մեկը մեր փոխարեն անի այն, ինչ ինքներս պետք է անենք։ Իհարկե, միշտ կլինեն հոգևոր մանուկ քրիստոնյաներ, և մենք պետք է նրանց առաջ տանենք մեր հավատքով։ Բայց մեզնից ոմանք պետք է բավականաչափ աճեն, որպեսզի կարողանան հոգ տանել նրանց մասին, և ոչ թե ամեն բան հովվի վրա թողնեն։ Իրավիճակներն ի հայտ են գալիս, որովհետև մենք ենք թույլ տալիս։ Մատթեոս 18:18-ում ասվում է. «Ճշմարիտ ասում եմ ձեզ, ինչ որ կապեք երկրի վրա, երկնքում էլ կապված կլինի, և ինչ որ արձակեք երկրի վրա, երկնքում էլ արձակված կլինի»։ Սա King James-ի թարգմանությունն էր։ Ինձ դուր է գալիս մեկ ուրիշ թարգմանություն, որը մեկ անգամ ձեռքս ընկավ. «Ինչ որ հրաժարվեք թույլ տալ երկրի վրա, թույլ չի տրվի երկնքում»։ Կիրառեք ձեր իշխանությունը։ Հեղինակի մասին։ Քենեթ Հեգինի ծառայությունը սկիզբ է առել ավելի քան 60 տարի առաջ, երբ Աստված հրաշքով բժշկեց նրան անբուժելի համարվող արյան հիվանդությունից, երբ նա 17 տարեկան էր։ Այսօր Քենեթ Հեգինի ծառայությունն իր ծավալով ընդգրկում է ամբողջ աշխարհը։ Նրա հավատքի սեմինար ռադիոհաղորդումը հեռարձակվում է ամբողջ Ամերիկայում, և 100-ից ավելի ազգեր ունկնդրում են այն։ Ծառայության միջոցներ են Հավատքի խոսք ամենամսյա անվճար ամսագիրը, Ռեմա աստվածաշնչյան հեռակադպրոցը, Ռեմա աստվածաշնչի մարզման կենտրոնը, Ռեմա միջազգային ծառայողական ասոցիացիան և բանտերի ծառայությունը։